Միաննան իր երեք անչափահաս երեխաների հետ ապրում է Գյումրիում, կիսականդված ու քայքայված տնակի մեջ։ Ասկան փուտեմ գդապայ։ Ջուղ։ Թում ջուղ կացիր հավաքեցի էր, նա իմ տացիկդ մեկա, նա իմ ձերքը։ Չի վերա ասանք ձերքը։ Օրեն գոլ տակնա։ Մերսի։ Որքան ցուրտ կլինի հոսաս տնակին մեջ։ Ավե շատ։ Շատ ցուրտ կլինի։ Ինչպես կքնես քիշերները ցուրտին։ Լոգը, յողանը միջև ստեղս քայսն է։ Տնակը զուրկ է բոլոր պայմաններից։ Այստեղ երեխաներն ապրում են առնետների ու միջատների հետ։ Արդեն չեն վախենում, սովորել են, բայց նրանց կյանքը ամեն օր վտանգի մեջ է։ Ես թորիսը, մե վախիցս այն ուջուշ թորիս կարնում կողքս, ու սաղկիշը, ես բաշը չեմ քնոր, ես չեր նինի։ Սպես մանդր, մես են դծվել տան մեջ, որ չես կրնար, ախտեն պա, դու տան մեջ ինս տա, դրանք ես ար համարած կանցնին։ Դարև էք սպրսի ծակե, տան մեջը լծվել է։ Ունալ վապշե ոչ մի հարմարություն, ճու, լուս, սուկարան, պաղնի, այդպես բան չկա։ Արդեն երեխա է, մեծ է, ընկերն է կուկա տանել, բերել, խոսքինքն իրան վատ կզգա, որ ինչ պայմաններով կապրի։ Իր ինչն է պատճառը, որ չես կրցած ելել աս պայմաններին, կորձի աշխատավարձը քիչ է, թե… Դե համ աշխատավարձը համ եք էր բիոլ հայշտալը, բացի դուրծը որ պետական կարույցն է ինքը դիմեց, կսեք կարկավիճակ չուրդիս դու անոտ է, բացի փոխադրություն ստացել ես։ Լայ կազմակերպության թիմը եղավ Լիաննայի ընտանիքում ու տեսնելով ինչ անմխիթար պայմաններում են սոված ու մրսած մեծանուն փոքրիկները, որոշում կայացրեց աջակցել։ Ես շատ նվեր ստացա, լիկը թազը շվեր ստացա։ Ես շատ ուրախացած, որ դուք է գալ։ Ես շատ ուրախեմ, որ դուք խաղալիք, շող, սնուտ էիք։ Սնունդ, հագուստ, հիգիենա է պարագաներ, երկար ամիսներ Լիաննան չի մտածի սնվելու, հագնվելու մասին։ Վլայը նաև կաջակցի, որ Լիաննան կրթություն ստանա և աշխատի, ինչպես Վլայի բոլոր շահառուները։ Վլայը Լիաննային կսովորեցնի միայնակ թրչել։ Այն օր երեխեքիս էս վերաբերվում կա ապենի ճաշեր։ Շատ շատ շնորհակալ եմ բոլորին ձեզ, Աստված միշտ բոլորին պահաբան եղնի, որ դուք եք կրանաք մեր նման մարդկանց կողքը կայնի, անչափ շնորհակալություն ձեզնից։ Այն որ շատ քիչ բան է պետք իրանց սպես երջանիկ տեսնելու համար ձեզ նման բարի մարդկանց սպես արձական կա։ Երկար ժամանակ սիկկա հերիք ծնե մեզի, այդ գուման որ ծախսենք սոնց վրա արդեն կծախսվի ուրիշն է բադակի համար։ Բավական երկար ժամանակ սիկ մեզի հերիք է, ուրիշ նպատակի կծախսվի ենք ու մարը, որ նպատակի համար։